Ով է Արթուր Սարգսյանի մահվան մեղավորը, ով ովքեր են։ Մեղավորը թե պատասխանատուն, իհարկե իշխանությունները, այս դաժան, դահիճ ռեժիմը, իշխանությունները, քնչական կոմիտեն, երեկվա դրությամբ կրկին Արթուրին ուղարկել էին ծանոթություն, որ ներկայանար այդ վիճակով, պահանջում էին, որ այսօր երեկոյան ժամը 6-ին ներկայանար քնչական։ Հատուկ քնչական ծառայություն։ Այո, այո։ Ինչ էին գրել տեղակի։ Կարդացի, բայց առանձնապես բան չկար գրված, պարզապես որ ներկայանա այսինչ ժամին, այսինչ օրը այնտեղ։ Մարդը դեռ ապակինված չէր։ Նման նախ նրան ընդհանրապես բան տարկել չէր կարելի։ Այդքան ամիսները ծանր պայմաններում, այդ ծանր հիվանդություններով անցկացնելուց հետո նա դուրս եկավ, և հիմա էլ այդ հացադուլը, որը ամբողջովին նրան թուլացրեց նրա օրգանիզմը, երեք բժիշկներն էլ ասացին, որ ինքը շատ թույլ է, երբ որ վիրահատությունը արեցին դուրս եկան, բժիշկները բացատրեցին, որ ինքը շատ թույլ է, և դրա համար ամենաքիչը 5 օր պետք է արհեստական շնչառության տակ մնա, որովհետև օրգանիզմը այնքան թուլացած է, որ հնարավոր է չդիմանար այդ ցավերին, ամբողջ որովայնը բացել էին, այդ հացադուլը մեծ վնաս էր հասցրել Արթուրի առողջությանը։ Մահվան պատճառը ձեզ ասացնում ասում է սրտանոթային անբավարարություն, բայց չեն քաշվում ի՞նչ կապ ուներ ճողվածքի վիրահատությունը դրա հետ։ Գիտեք, սիրտը չի դիմացել։ Արթուրը այնքան բազում խնդիրներ ուներ, ես հենց դրա համար եմ ասում, որ այդ խնդիրները ունեցող մարդուն չէր կարելի խոշտանգել այդ ձևով։ Եվ տարբեր խնդիրներ, և ճողվածքը, և աղիների հետ էր կապված խնդիրը։ Այսօր առավոտյան համենայն դեպս ինձ ցուցակ տվեցին դեղերի, որ ճարեմ, որովհետև այսինքն կարծում եմ, որ ինչ-որ հույս կար, ես երբ որ դեղերով եկա հիվանդանոց, արդեն ասացին, որ լավ չի վիճակը։ Դուք երեք տեսակցել եք նրան, կարողացել եք կամ հեռախոսով։ Ես տեսել եմ, երբ որ արդեն ինքը նարկոզի մեջ, նարկոզի տակ, իրան հիվանդանոցից, իրեն վիրահատարանից տեղափոխում էին, և պետք է մտցնեին վերելակ, այդ ժամանակ եմ մոտեցել իրեն։ Ես եկել եմ հիվանդանոց, երբ որ արդեն մտցրել էին իրեն վիրահատարան։ Արդյոք իշխանությունները կռահում էին, որ հնարավոր է նամահանա, դրա համար նրան ազատ արձակեցին, որպեսզի իրենց վրա այդքան մեծ պատասխանատվություն չվերցնեն հետագայում այդ մեղադրանքները։ Իհարկե, իհարկե, իրենք շատ լավ գիտեին Արթուրի վիճակը, իրենք շատ լավ գիտակցում էին, և գիտեին, թե ինչ կարելի էին գնացել, դրա համար էլ ազատ արձակեցին հիմա, որովհետև ուզեցան իրենց վրայից այդ մեղքը գցեն պարզապես, և չհետաքրքրվեցին այդ մարդով։